Այս խմբի համանման շուրջ գլուխ են կոտրել շատ ու շատ մարդիկ, սկսած Ռոդենի մտածողից մինչև Նազենի Հովանիսյանը։ Եվ այսպես, Մեդ Արմա, գոյատևեց 568 օր, Ռեստարտ, բեմում հայտարարվեց մեկ անգամ, անվանումն առաջարկեց Ավետ Բարսեղյանը։ Բոլոր առաջարկներ անվանումների հետ կապված սպառվեցին և նրանց 308 օր շարունակ բեմ հրավիրեցին մեր ընկերներ չանվանմամբ։ Առաջին անգամ մեր ընկերների հեղինակ դարձավ Սոֆի Մխեյանը, իսկ վերջին անգամ մեր ընկերները հնչեց Արամեի շուրթերից։ Եվ վերջապես, Աերա։ Աերա 728 օր և անվերջություն։ Անվանումն առաջարկեցին Նազենի Հովանիսյանն ու Ավետ Բարսեղյանը։ Ըստ խմբի անդամների, Աերա թարգմանաբար նշանակում է Ա. Արկադի, Էրա, Մենք։ Այսպես իհարկե կատակում են խմբի անդամները, իսկ իրականում Աերա նշանակում է Ա. Առաջին, Էրա, Դարաշրջան։ Դիմավորեք։ Աերա